Ես շատ երկար եմ մտածել եւ որոշել եմ մոտ 4 տարի ակտիվ աշխատելուց հետո հրաժարական տալ Հանրապետության նախագահի պաշտոնից։ Երկար մտածված որոշումը դժվար 7 օրվա ընթացքում փոխվեր։ Ամեն դեպքում նախագահ Սարգսյանը դեռ մի քանի ժամ ունի։ Մտափոխվելու մասին դիմում մինչ այս պահ խորհրդանը նրանից չի ստացել։ Մի քանի ժամից խորհրդանական Հայաստանը նախագահ չի ունենա, բայց կունենա պաշտոնակատար ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն է։ Էդմոն Մարուկյանի, Արամ Սարգսյանի, Արայք Հարությունյանի անունները շրջանառելուց հետո այժմ էլ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Վահագն Խաչատրյանն է ըստ մամուլի Հայաստանի Հանրապետության 5-րդ, իսկ խորհրդանական Հայաստանի 2-րդ նախագահի իշխող ուժի թեկնածուն ուստեյության ապագա նախագահ։ Ըստ էության, քանի որ նախագահի ընտրության 2-րդ փուլում միայն իշխանականների ձայները բավարար կլինեն, որ նրանց թեկնածուն ընտրվի։ Չեմ հաստատի հիմա, քանի որ դեռ Արմեն Սարգսյանի դիմումը հետ վերցնելու ժամկետը չի լրացել, կլրանա այսօր օրվա ավարտին, արձանագրությունը կլինի, դրանից հետո խմբակցությունը հայտարարություն կտարածի։ Մինչ իշխանականները որոշել են մինչև վերջին պահը լրել իրենց թեկնածուի մասին, այդ ընթացքում չի լռում վարչապետ Նիկոլ Փաշինյանի ընտանիքին պատկանող հայկական ժամանակը։ Այսօր աթերթն էլ է հղում տալով իր աղբյուրներին գրել Վահագն Խաչատրյանի թեկնածության մասին։ Ինքը թեկնածուն թեև դեռ հրաժարվում է հաստատել լուրը, բայց իրեն համապատասխան է համարում նախագահի պաշտոնի համար պահանջվող չափանիշներին։ 40 տարեկանից բարձր Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ճանապարհ անցած մարդ, նաև այսօրվա նախարար։ Վահագն Խաչատրյանը տարիներ շարունակ եղել է առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի թիմակիցը, բարձր պաշտոններ զբաղեցրել նրա նախագահության տարիներին։ Խաչատրյանի թեկնածությունը շատերը քննադատեցին, թե հայ ազգային կոնգրեսն է նրա դեմքով գալիս իշխանության։ Ես 17 թվականի ընտրություններից հետո իմ կուսակցական գործունեությունը դադարեցրել եմ։ Անկուսակցական պետք է լինեք։ Գիտեմ, ես համարում եմ ինձ անկուսակցական։ ՀՀԿ-ականները մինչդեռ Խաչատրյանի մասին խոսելիս հիշեցնում են Լևոն Տեր-Պետրոսյանի գնահատականը Նիկոլ Փաշինյանի կառավարությունում պաշտոններ ստացած իր նախկին թիմակիցների մասին։ Էլեմենտար ճամբարափոխություն։ Չեմ ուզում ասել ավելի լատիներեն բառը, առնետավազք։ Քվեարկել Փաշինյանի հերթական կամակատարի։ Քաղաքական հետագծի տեսանկյունից Պարոն Խաչատրյանը աչքի է ընկել բավական փոփոխականությամբ եւ իր գաղափարական առաջնորդի Հայաստանի առաջին նախագահի Լևոն Տեր-Պետրոսյանի որակումն ու դիրքորոշումը իր մասին կարծում եմ բավական խոշտ է։ Վահագն Խաչատրյանի թեկնածությանը դեմ կքվյարկեն խորհրդանական ընդդիմադիր խմբակցությունները, արդեն հայտարարում են այդ մասին։ Պատիվ ունեմն ու Հայաստանը դեռ քննարկումների փուլում են իրենց թեկնածուին առաջադրելու հարցով, իսկ մի քանի ժամ անց արդեն փետրվարի 1-ին նախագահ Արմեն Սարգսյանի լիազորությունները պաշտոնապես դադարեցված կլինեն։ 25-ից 35 օրվա ընթացքում խորհրդանը կընտրի նոր նախագահ։ Անահիտ Հովանեսյան, Երկին այսօր։